Անի որ ժամանակը շատ սուտ է, ես շատ արագ կփորձեմ անդրադառնալ այն իրավական եւ այլ հետևանքներին, որ կարող են առաջանալ այս հանրակրելի հասկացման առաջության։ Դրանք լինելու են իննարար, դրանց արտահանման համար առաջ կլինեն ցավոքսի երևի տասնակներ կամ առավազն մեկ տասնակ։ Ինչ վերաբերում է նրան, ինչպես կարելի է դարձա իրավական տեսանկյունից, ցավոքսի իրավականությունը վերջնականապես ապահված է։ Սեփական ոչ իրավաբանությունը որպես այդպիսին, բայց իրավագիտության մասին այլևս որևէ խոսք չի կարող գնալ, քանի դեռ այս գործընթացները տեղի չունենա, բերքում եւ շրջադարձ եւ մենք վերահաստատենք առանց շահբազանցության ծամանադրական կարգը պետությունում եւ իրավական պետության, որն է ալական իրավական։ Նախ շատ կարճ անդրադառնալ պատճառների այս փոփոխությունների եւ հարցերի։ Սա ժամանակակից համայնքային պետությունը իր արժեհամակարգով եւ ինստիտուտներով անհամատեղելի է ծայրահեղական պոպուլիզմի հետ։ Շարքերը համայնքային դատարանի դեմ իրականացվող բիրտ ոտնձգությունները կապում են կոնկրետ գործերի ինչ խնդիրների հետ։ Իհարկե դրանք նույնպես կարող են հարցազրույցի այդ փորձը։ Բայց իրականում ցարահեղական պոպուլիզմը եւ համանդրական պետությունը անհամատեղելի է։ Համանդրական դատարանը համանդրության բարձրագույն պահապան, պետք է այդ համանդրական արժեհամակարգը պահպանի ցանկացած ոտնձգություններից։ Ցարահեղական պոպուլիզմի հիմքում դրված է քաղաքական սեգրեգացիա, այսինքն բաժանումը տարբեր մասերի, բաժանումը, եթե չկա որում բացված ռեժիմ, չկա մեկ այլ ճշնամի։ Անպայման պետք է այդ ճշնամի լինի։ Հակառակ դեպքում ցարահեղական պոպուլիզմի գոյատևման շանսերը հավասարում չեն։ Այդ ցարահեղական պոպուլիզմը քաղաքացիական համերաշխությունը, սոցիալական արդարությունը, լիբերալիզմը, որպես այդպիսի, որոնք դրված են ժամանակակից համայնությունների դեպքում, անհամատեղելի են ցարահեղական պոպուլիզմի հետ։ Իմ մոտ տպավորությունը, որ մենք հետ ենք շփվում ոչ թե անգամ դեպի խորհրդային Հայաստանի ծառայականություն, այլ ցավոք սրտի ախոր դարի 30-ականներ։ Եվ այս նույն կարգախոսներով ոչնչացվում էին տարբեր բնակչության տարբեր խմբեր, այլ ախորներ, այլ ազգիներ, այլ ռասայի ներկայացուցիչներ։ Իհարկե դրան այժմ դա չի հասնի, ես դրան համոզված եմ, բայց քաղաքական սեգրեգացիան պարտադիր չէ, որ ունենա անպայման այդ ցարահեղական արտադրյաց դրսևորումները։ Ինչ վերաբերում է համանդրական հիմնավորումներին, ես որպես մեր քաղաքական իշխանության երազանքների համանդրական դատարանի գեներալական համեստության համաչակերտերու ճարտարապետ, որովհետև այդ 7-րդ գլխի հետ եսն պետք է ասեմ, որ 7-րդ գլուխը շարունակելիս մտքով անգամ չի ասել, որ այն հնարավոր է մեկնաբանել այնպես, որ իրավական պետությունում համանդրական դատարանը ցանկացած այլ դատավորի անփոփոխելիությունը կարող է չլինի երաշխավորված, քանի որ այդպես է կարծում իրենց ընկալման օրինակ ժողովուրդը, կամ այդպես կարող է նա կարծել։ Սա ուղղակի աներևակայելի կարող կլինի, դրա համար ես առաջին ձեռքից այստեղ հաստատեմ, որ եթե դա այդ ընկալումը այն ժամանակ լիներ, 2013-րդ հոդվածը շատ ավելի պարզ կշարունակեր։ Իհարկե դա խոչընդոտ չէ դառնա, որպեսզի այն փոխեն, այդուհանդերձ եթե շատ պարզ եւ հստակ ավելի կգրվեր, հատուկ այն անձանց համար, որ չեն ընկալում ժամանակակից համանդրական պետությունը, ինչ է, որ հնարավոր չէ դադարեցնել անփոփոխելի դատավորի լիազորությունները, եթե նա հրաժարական չի տալիս, կամ եթե նրա հանդեպ քրեական բարդի շրջանակում չի կայացվում հրաժարական դատավորություն եւ այն չի մտնում օրինական ուժ։ Ինչ վերաբերում է հետևանքներին, կարող են առաջանալ, ես շատ հագիր կուզեի անդրադառնալ մի մասի դրանց, հետո ավելի մանրամասն ուզեք խոսենք այդ մասին։ Դեսեք, նա կատարվում է ժամանակության կայացումը։ Արհեստական ճգնաժամի կես մատրվակով ընդամենը 18 թվականի ապրիլին ամբողջությամբ ուժի մեջ գտած ու փոխված համանդրությունը վերանայում։
Սամանադրության մեջ այնպիսի դրույթներ են փոփոխվում, որոնք կատարման սպառվել են եւ որոնց վերաբերյալ 15 թվականի սամանադրության փոփոխությունների պաշտոնական հիմնավորումների մեջ, ասում հատուկ շեշտադրել, ուղիղ նշում է արված դրանց անփոփոխելիության մասին, ցիտում եմ. «Ի տարբերություն եզրափակիչ դրույթների, սամանադրության անցումային դրույթներ ունեն ժամանակավոր կարգավորիչ բնույթ, Եթե իրացումից հետո կորցնում են իրենց կարգավորիչ նշանակությունը։ Այսինքն փորձ է արվում հետ պատմության անիվը, որը ինչպես գիտեք անհնար է։